Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն է տարածվել Էրդողանի հերթական հիվանդության մասին։ Ամիսներ շարունակ տարբեր լրատվական աղբյուրներ տեղեկացրել են այն մասին, որ Էրդողան տարապում է քաղցկեղով և վիճակը ծայրահեղ բարդ է։ Երեք թուրքական լրատվականներից մեկը տարածեց հաղորդագրություն, որով ասվում էր, որ Էրդողանի մոտ հայտնաբերված քաղցկեղի պատճառով նա չի մասնակցի Թուրքիայում առաջիկա ընտրությունների, և իրավիճակը կարծես թե գնում է Էրդողանի ծրագրածով։ Թուրքիայի հաջորդ ղեկավարը կարող է լինել Էրդողանի փեսա Բայրաքթարը, նույն անունով անօթաչու թռչող սարքերի տեղծողը, որը այժմ նոր զինատեսակով է հանդես գալու, կրկին մարդկության համար շատ վտանգավոր զինատեսակ, որը պատերազմի ժամանակ օգտագործելը նշանակում է պատերազմական հանցագործություն, ինչը կարելի է նաև ասել Բայրաքթար անօթաչու թռչող սարքի մասին, որը ոչ թե անօթաչու թռչող սարք կարելի է դիտարկել, այլ ինչ-որ միջուկային զենք, որը միայն կարող էին թուրքերը օգտագործել։ ԱՄՆ-ն դադարեցրել էր Թուրքիային տրամադրել այդ Բայրաքթար Թարի տարբեր մասեր, որոնք հավաքվում են Ամերիկայում և այնուհետև տեղափոխվում են Թուրքիա, որպիսի տեղադրվեն անօթաչու թռչող սարքի վրա և այն դառնա լիարժեք։ Այդ մասերի չլինելու պատճառով կարող է որոշ ժամանակ դադարեցվել անօթաչու թռչող սարքերի արտադրանքը։ Թուրքիան ինչպես կղեկավարի Բայրաքթարը և ինչպես կպլանավորի հարաբերությունները տարբեր երկրների հետ, այդ թվում նաև Հայաստանի հետ, բնականաբար այնպես, ինչպես որ պլանավորում էր Էրդողանը, նույն գործելաոճն է լինելու մոտակա մի քանի տարիներին, մինչև որ Էրդողանը կյանքին հրաժեշտ կտա և Բայրաքթարը կսկսի Թուրքիան ղեկավարել, ինչպես որ ինքը կցանկանա։ Հիմա Թուրքիան ղեկավարվելու է Բայրաքթարի ձեռքով, ուղղակի նրա հրահանգները տալու հերբից Էրդողանը, այսինքն իրավիճակը մնալու է նույնը, նույն մոտեցումն է Թուրքիան ցուցաբերելու Հայաստանի նկատմամբ, և այդ ամեն ինչը բերելու է նոր բարդությունների։ Տարբեր երկրներ Թուրքիային կոչ են անում բացել սահմանները Հայաստանի հետ ու սկսել հարևանական ինչ-որ համագործակցություններ և դրանք շարունակել զարգացնել։ Թուրքիան պահանջներ է դնում Հայաստանի առջև, այդ պահանջները հիմնականում իօքուտ Ադրբեջանի են։ Ինչպես կարող է մեկ երկիր մյուս երկրի պահանջները իր սեփական պահանջների փոխարեն ներկայացնի ինչ-որ սահմաններ բացելու կապակցությամբ։ Թուրքիան ասում է, որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մեջ իրենք ներառում են Լեռնային Ղարաբաղը։ Դա իհարկե անթույլատրելի կլինի Հայաստանի համար, Հայաստանը երբեք դա անել չի կարող։ Ադրբեջանը ասում է, որ իրենց պետք է Հայաստանը տրամադրի միջանցք, որով իրենք կհասնեն Նախիջևան, դա ևս մտնում է Թուրքիայի ծրագրի մեջ, այսինքն երկու բաներ, որոնք Հայաստանը անել չի կարող։ Բայց եթե դա Հայաստանը չի կարող անել, ապա ինչպես է Թուրքիան հայտարարում, որ իրենք ունեն Հայաստանից դրական ազդակներ, այսինքն առաջարկել են Հայաստանն էլ դրական է արձագանքել իրենց առաջարկներին, իսկ Թուրքիայի առաջարկները եղել են հենց դրանք։ Այստեղ արդեն պետք է հարցեր տալ իշխանություններին, չնայած նրան, որ իշխանությունները հարցազրույցներ չեն տալիս, Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ չգիտենք թե երբ է հարցազրույց տվել, և տարբեր հարցեր կուտակվել են այն դեպքում, երբ վարչապետ ընտրվելուց հետո Նիկոլ Փաշինյանը շարունակում էր շփվել ժողովրդի հետ ու պատասխանել հարցերին։ Ստացվեց այնպես, որ հիմա ոչ մի հարցի պատասխան չկա, իսկ լրագրողները դրանք փնտրում են աշխատացնելով իրենց տեղեկատվական հմտությունները։ Եվ այսպես ուշադրություն, Իրանի զորավարժությունները խուճապ են առաջացրել Բաքվու։ Իրանցի գեներալները հայտարարել են, որ իրենց թշնամիները, ովքեր մտադրված են Իրանի տարածքային ամբողջականությանը սպառնալիք հանդիսանալ, հիմա կտեսնեն Իրանի ուշքու ապտակը։ Խոսքը Ադրբեջանում են ընդունել ուղված դեպի իրենց, և որևէ պատասխան չեն տվել Իրանին, քանի որ Ադրբեջանի նախագահը խոսել էր այդ զորավարժությունների մասին, որոնք իրականացվում են բացառապես Ադրբեջանի սահմանի երկայնքով և նաև Նախիջևանի սահմանի երկայնքով, այսինքն ուղված է ընդհանուր առմամբ ընդդեմ Ադրբեջանի, նա հենց այդպես էլ որակել էր այդ զորավարժությունները և ստացավ իրանցիների պատասխանը։ Իրանի զինված ուժերի ղեկավարությունը խոսել է Ալիևի մասին և հայտարարել են, որ նույն զորավարժությունները
Ադրբեջանը եւ Թուրքիան էին կազմակերպել Նախիջևանում, որի մասին իրանցները չխոսեցին եւ հիմա պետք է հարգել Իրանի ինքնիշխան որոշումը, որը կատարվում է իր տարածքում եւ կապ չունի թե ինչ զենքեր են գործադրվելու այդ զորավարժությունների ընթացքում։ Գործադրված զենքերի մեծամասնությունը մարտական գործողությունների համար զենքեր են, որոնցով վարում են շատ ծանր պատերազմներ։ Ադրբեջանա-Իրանյան սահմանին լուրջ վտանգներ կա եւ այդ վտանգները ապացուցվում են նրանով, որ անմիջապես սահմանի երկայնքով գործադրվում են ծանր տեխնիկաներ, ինչի մեկ անզգույշ կրակոցը կարող է Ադրբեջանի վերջը տալ։ Ադրբեջանցիները եւս այդ ուղությամբ զորքեր են կուտակում վախենալով իրանցիներից եւ մտածում են, որ այդ զորավարժություններում Իրանը կարող է Ադրբեջանին սպառնալ, եւ այդ վախով իրենք զորքեր են սկսել կուտակել եւ չի բացառվում բախումներ այդ տարածքում։ Ադրբեջանը Իրանից տարածքներ ցանկացող պետություն է, իսկ Թուրքիայի մասին խոսելիս կարելի հասկանալ, որ Թուրքիան ցանկանում է եւ Նախիջևանը եւ տարածքներ Իրանից եւ տարածքներ Հայաստանից, իսկ Ադրբեջանը Թուրքիայի համար ուղղակի խայծ է, որը օգտագործելու է հնդեմ Իրանի։ Եվ հնարավոր է Թուրքիայի կարգադրությամբ ադրբեջանական կողմը Իրանի այս զորավարժությունների ընթացքում նաև խախտի կրակի կանոնները եւ տարբեր պատճառաբանություններ վերելով ինչ որտեղ նաեւ հարցակում գործեն իրանական կողմի ուղությամբ, ինչից հետո հաստատ Իրանը պատասխանելու է ռազմական առումով եւ Ադրբեջանը կարող է հայտնվել շատ վատ դրության մեջ, որին ըստ Թուրքիայի սցենարի օգնության է գալիս Թուրքիան եւ Իրանը երկու կողմից ինչ որ մի հատված թողնում է թուրք-ադրբեջանական կողմերի շրջափակման մեջ եւ սկսում է լայնամասշտաբ գործողություն, որի արդյունքում նաև ադրբեջանցիները փորձում են լուծել Լեռնային Ղարաբաղում իրավիճակը եւ նաև Սյունիքում իրավիճակը։ Պարբերաբար ինչ որտեղ նաև տուժելու է Հայաստանի Հանրապետությունը, նաև Արցախը։ Ռուսական կողմը ներքաշվելու է այդ ծրագրին եւ բնականաբար ներքաշվելու է սկզբից որպես խաղաղապահ ուժ եւ այնուհանդերձ Իրանի կողմից աջակցություն է ցուցաբերելու Իրանին, գործելու է ընդդեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Եվ այս դեպքում արդեն իսկ իրավունք են ունենում այդտեղ ՆԱՏՕ-ի զորքերը տեղակայվեն Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եւ սկսվում է երրորդ համաշխարհային պատերազմ ըստ Թուրքիայի, որի արդյունքում Թուրքիան մտածում է իր տարածքային ամբողջականությունը մեծացնել Իրանի հաշվին, Հայաստանի հաշվին, Նախիջևանի հաշվին, նաեւ Սիրիայի հաշվին, եթե կարողանան անգամ Վրաստանի հաշվին, նրանք ցանկանում են Վրաստանից վերցնել Բաթումի քաղաքը։ Սա է Թուրքիայի ծրագիրը, որի համար Ադրբեջան օգտագործվելու է որպես խայծ։